Բարևձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկլուսի Պոստսկրիպտում հաղորդաշարը և այսօր իմ զրուցակիցն է ԵՊՀ Եվրոպական Ուսումնասիրությունների Կենտրոնի տնօրեն, իրավագիտության տեխնացու դոցենտ Արթուր Ղազինյանը, շնորհակալություն պարոն Ղազինյան։ Իշխանությունների կեցվածքը այդ մաքսային մեր ուրեմն գործերի վերաբերյալ սեպտեմբերի 3-ից հետո մոտավորապես հետևյալն է։ Իսկ ով ասես, որ կուրսի փոփոխություն է տեղի ունեցել, ոչ մի բան է տեղի չի ունեցել, մենք միշտ ձգտել ենք մաքսային միություն, պարզապես Ռուսաստանը երբեմն չէր ուզում, որ մենք լինեինք, և վերջապես մենք այդքան նրանք խնդրեցինք, որ հայտնվեցինք այս ուրեմն վիճակում։ Ես խնդրում եմ մեկնաբանեք այս բացատրությունը։ Շնորհակալություն հարցի համար։ 2009 թվականի մայիսի 1-ին ԵՊՀ-ը մեկնարկեց Արևելյան գործընկերության ծրագիրը և արդեն սկսվեցին փաստացի բանակցությունները Հայաստանի Հանրապետության և Արևելյան գործընկերության մյուս երկրների հետ քաղաքական ասոցիացիան և խոր և համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագրի մշակման շուրջ և արդեն իսկ միաժամանակ ստեղծվում էր մաքսային միությունը, Հայաստանը հաստատակամ էր իր որոշումներում, քաղաքական դիրքորոշումներում ավարտին հասցնել գործընթացը բանակցությունների և այնուհետև ստորագրել համաձայն Եվրամիության հետ։ Գոնե այդպես են հայտարարում բոլոր շերտերի պետական չինովնիկները, քաղաքական առաջնորդները, որ որևէ կասկած չէր հարուցում այս գործընթացը։ Մաքսային միության ստեղծման և դրա զարգացման հետ մեկտեղ արդեն սկսվեցին շշուկներ տարածվել, խոսակցություններ գնալ, որ Հայաստանին դիտարկում են պոտենցիալ մաքսային միության անդամ։ Եվ այս ամբողջի կոնտեքստում արդեն իշխանավորները սկսեցին տալ պարզաբանումներ, որ Հայաստանը ընդհանուր սահման չունի մաքսային միության հետ, հետևաբար չի կարող գտնվել մաքսային միության կազմում, որ Հայաստանը եղել և մնում է եվրոպական քաղաքակրթության անբաժանելի մասը, որ Հայաստանի եվրոպական ընտրությունը գիտակցված է եղել, որ եթե մտնում ես մաքսային միություն, դու այլևս սուվերեն չես, հայտարարությունները բոլորս լավ հիշում ենք, եւ մյուս կանոններով կարելի ասել, թե ովքեր են դրանք ասում, եւ փորձ էր արվում համատեղել, այսինքն եւ քաղաքականությունը, սակայն ոլորտին քիչ թե շատ ծանոթ, ովքեր որ խորանան այս ոլորտում, շատ պարզ է դառնում, որ դրանք ուղղակի անհամատեղելի են։ Պարզ էր առաջին իսկ րոպեից, որ դրանք երկուսի համար միաժամանակ չեն կարող լինել։ Ինչու, որովհետև Եվրոպական միության հետ մենք բանակցում ենք խորը համապարփակ ազատ առևտրի գոտու ձևավորելու շուրջ, որտեղ մաքսային տարիֆներ, մաքսատուրքեր սահմանելու իրավասությունը պատկանում է Հայաստանին, Հայաստանը համաձայնեցված կարգով Եվրոպական միության հետ սահմանում է այն մաքսատուրքերը, որը բանակցվել է այս պայմանագրով։ Մտնելով մաքսային միություն, մենք պատվիրակում ենք այդ որոշումներ կայացնելու իրավասությունը դեր պետական մարմնին, մաքսային միության հանձնաժողովին, որը պետք է ընդունի միասնական մաքսային տարիֆը, որտեղ մենք դեռ եթե մենք միանանք, դրան մենք իհարկե դրան կմասնակցենք այդ որոշումների կայացման, ճիշտ է, վետոյի իրավունք, ֆորմալ առումով առկա է վետոյի իրավունք, բայց գործնականում դա իշխանով են հնարավոր կիրառել, արդեն ես չեմ կարող ասել, թե ինչպիսի իրավիճակ կստեղծվի։ Եվ Եվրոմիությունը Հայաստանի մաքսային միության անդամ լինելու պարագայում այլևս Հայաստանի հետ որևէ բանակցություն վարելու այս առումով որևէ ռեզոն չկա, իմաստ պատճառ չկա, որովհետև դա ասում է, դու չես որոշելու քո մաքսատուրքը, այսքան ինչի՞ շուրջ բանակցություն վարել։ Հետևաբար դուք ասում եք, որ կար կուրսի փոփոխություն։ Կուրսի փոփոխություն ի սկզբանե ասվում էր, որ Հայաստանը պետք է փորձի գտնի ձևաչափեր ինտեգրվելու մաքսային միությանը։ Մի բան է ինտեգրվելը, մի բան է լիակատար անդամակցելը։ Կարելի է գտնել ձևաչափեր, ինչ ֆորմատով, ինչ կարգով եւ ինչ խորությամբ էր հնարավոր մասնակցել մաքսային միության շրջանակներում իրականացվող առևտրային այդ ուրեմն համագործակցությանը, բայց անդամակցություն մաքսային միությանը որևէ անգամ դրա մասին չի բարձրաձայնվել։ Հակառակը, բերվում էին փաստարկներ, որոնք խոսում են այն մասին, որ Հայաստանը չի կարող միանալ մաքսային միությանը։ Բոլորը դրան հավատում էին, որտեղ դրանք խելամիտ էին, մենք էլ ընդունում ենք։ Հիմա ասում են, այդ փաստարկները ռուսներն էին բերում, նրանք չէին ուզում, նրանք էին ասում, որ ընդհանուր սահման եւ այլն եւ այլն։
ես մի քիչ, ասենք, դաով ասում չգիտեմ, բայց գոնե ամենայն դեպս վարչապետն էր ասում, որ մենք ընդհանուր սահման չունենք Մաքսային միության հետ, հետևաբար չեն կարող միանալ Մաքսային միությանը։ Արտաքին գործերի նախարարությունն ասում էր, որ եթե մտնում ես Մաքսային միություն, դու այլևս սուվերեն չես։ Թե դա Ռուսաստանը երբ է ասել, որ մենք սահման, նրանք ասում են, որ ընդհանուր սահմանի բացակայությունը խնդիր չէ, որտեղ մենք ունենք նմանատիպ իրավիճակ Կալինինգրադի մարզի հետ։ Համեմատում էին Հայաստանը Կալինինգրադի մարզի հետ, որը կարծիքով պետք է ուներ համարժեք պատասխանը։ Ինչև է, բայց դրա մասին չի խոսքը, խոսքը ավելի կարևոր բանի մասին է, որ ըստ էության մի 2-3 օրվա ընթացքում կամ 4-5 օրվա ընթացքում փոխվեց մի գեոքաղաքական գերակայություններ եւ առաջնահերթություններ։ Այսինքն մենք մինչեւ սեպտեմբերի 3-ը, նույնիսկ սեպտեմբերի 3-ին էլ հայտարարվում էր, որ մենք ընդհանուր սահման չունենք եւ որակարգում չկա Հայաստանի Մաքսային միության անդամակցությունը, եւ սեպտեմբերի 3-ի երեկոյան եղավ այդ ուղղմամբ այդ երկու նախագահները։ Այո, տեսեք, հիմա ինչ է ասվում։ Մենք էլի ուզում ենք ռուս եվրամիության հետ ստորագրել, փաստաթղթել, բայց եվրամիությունը այլևս չի ուզում մեզ հետ ստորագրի, այսինքն մեղքը կարծես թե քցվում է եվրամիության վրա։ Դա բնական է, բնական է, որ այդպես կլինի, նրանք փորձեն, իհարկե, մենք, այսինքն Հայաստանի իշխանությունները կասեն, որ մենք պատրաստ ենք հիմա այս ստորագրելու, կոնե քաղաքական մասը, եվրամիությունը իհարկե կասի իր ասելիքը, որ քաղաքական փաստաթուղթը եւ տնտեսական համագործակցություն, դրանք մի ամբողջություն են, իրարից չեն կարող բաժանվել։ Մենք իհարկե 3.5 տարի բանակցել ենք փաստացի մի փաստաթուղթ, որ արդեն ավարտին է հասցված եւ կարող ենք ստորագրել, բայց ձեր այդ կտրուկ շրջադարձը դեպի Մաքսային միություն, որը նույնիսկ իրավական առումով հակասում է այն ինչին, որ մենք արդեն երկար ժամանակ բանակցել ենք, հնարավոր չի։ Դա բնական, դա պետք է սպասել, որ մոտ կլինի նման արձագանք, բայց ինձ մի բան է մտահոգում, որ այն հիմնավորումը, որ բերվեց Մաքսային միություն մտնելու, դա Ռուսաստանի հետ մեր երկողմ հարաբերությունները, ռազմավարական գործընկերությունը, անվտանգությունը, մյուսը, բայց որևէ ձևով չհիմնավորվեց տնտեսական շահը, որ Հայաստանը տնտեսապես պետք է գտնվի Մաքսային միության տարածքում, որ այնտեղ գտնվելու պարագայում գործարարները, հայաստաներեսները կարողանան ավելի հեշտությամբ ապրանքի իրացնել, քան եթե մենք դա փորձենք ունենք Եվրոպական միության շուկա, որը խոսի Ռուսաստանի հետ Հայաստանի ունեցած ռազմավարական դարերով եկած այդ ծերտ ուրեմն համագործակցության մասին։ Ղազնյան, ես այնուամենայնիվ փորձեմ ստանձնել ուրեմն ձեր դիմախոսի դերը, չնայած ես բնականաբար ձեր տամաձայն եմ։ Ասվում է, որ այն ապրանքները, որոնք արտադրվում են Հայաստանում, նրանք մրցունակ չեն եվրոպական շուկայում։ Մեր տեխնոլոգիաները, ամեն ինչը հարմարեցված է ռուսական շուկային, եւ միևնույնն է, մենք չենք կարողանա որևէ դեր խաղալ եվրոպական շուկայում, իսկ Ռուսաստանում ինչ որ դեր կարող ենք խաղալ։ Դա շատ պարզունակ մոտեցումի հիմնավորում է, որովհետև գտնվել այն ցածր արտադրողական եւ տեխնոլոգիական մակարդակի վրա, եւ ասել, որ մենք չենք էլ հավակնում լավացնել, բարձրացնել որակ արտադրանքի, որպեսզի այն համապատասխանի Եվրոպական միության կողմից համանված սանիտարական, տեսանիտարական կամ գոնե անվտանգության նորմերին, եւ դրա համար մենք չենք պատրաստվում մտնել Մաքսայինը, մտնել ուրեմն Եվրոպական միության այդ առևտրի գոտու ձևավորման մեջ, ավելի լավ է մենք գտնվենք այնտեղ, որտեղ մինչ հիմա մենք կանք, եւ նույն ձևով շարունակենք մեր ապրանքը արտահանենք ռուսական կամ մաքսային միության շուկա, որտեղ ոչ մեկին չի հետաքում դրա սանիտարական, դրա սանիտարական անվտանգության տեխնոլոգիական մակարդակը եւ այլն։ Այսինքն մենք մեզ տնում ենք ստագնացիայի մի իրավիճակի մեջ, ես բարակայեմ, որ առաջընթացի որևէ հնարավորություն, այսինքն նոր տեխնոլոգիաների ներմուծումը Հայաստանի արտադրողական այդ process-ի մեջ ուղղակի դառնում այլևս գոնե թե ոչ անհնար, ապա շատ դժվար։ Այդ Մաքսային միության խորհուրդը, որ դուք ասում եք, չէ, դա վերպետական է, չէ՞, լինելու։ Իսկ ԱՊՀ-ն, ՀԱՊԿ-ը վերպետական չէ։ Նրանք միջազգային միջ կառավարական կազմակերպություններ են։ Հայաստանը միջազգային կառավարական, հիմա ասեմ ինչու եք անում դրա հիմնական տարբերությունը, որ երբ որ պետությունը անդամակցում է միջազգային միջ կառավարական կազմակերպություններին, այդ կազմակերպությունների ինստիտուտների ընդունած որոշումները պարտադիր չեն իրավական առումով անդամ պետության համար, չկատարման դեպքում իհայտ չեն գալիս իրավական հետևանքներ, չկա դատական պաշտպանության մեխանիզմ այդ իրավական նորմերի։ Միջդեռ երբ որ միանում ես վերպետական կազմակերպությանը, դու սահմանափակում ես
վարպետություն իր իշխանության մի մասը, դրանք փոխանցում վերպետական կառույցին, որին ինքը մասնակցում է անշուշտ պրոցեսին որոշումների կայացման, բայց արդեն ընդունված որոշումը պարտադիր է կատարման համար գերակայի միազգային իրավունքի նկատմամբ գործում է անմիջականորեն եւ ենթակետակային դատական պաշտպանվածության։ Ըստ էմ մենք ուղղակի պետք է համեմատական անցկացնենք Եվրոպական Միության հետ, որտեղ նույն ձևի, նույն տիպի վերպետական կազմավորում է նաեւ Եվրոպական Միությունը, որտեղ ցանկացած ԵՄ անդամ պետություն ընդհամակցելիս փոփոխություն է կատարում իր համարարության մեջ, որպեսզի տա հնարավորություն ինքնիշխան լիազորությունների պատվիրակման համար, քանի որ բոլոր երկրները սուվերեն են այնտեղ համարվում, բայց ինքնիշխանությունը այլևս կառավարությունը իրավասու չէ իրականացնել կոնկրետ գործողություններ առանց տանալու Եվրոպական հանձնաժողովի կամ խորհրդի ու խորհրդարանի հետ համատեղ ընդունված որոշումը։ Այսինքն այնտեղ կա բացառիկ իրավասություն Եվրոպական Միության, խառը իրավասություն եւ ազգային իրավասություն։ Նույն իրավիճակը մի քիչ ավելի, ասեմ, պարզեցված, բայց ավելի դեռևս չկայացած, չհարթված ձևով արկա է նաև Մաքսային Միությունում։ Այսինքն մենք միանալով Մաքսային Միությանը ստեղծում ենք մեկ տնտեսական գոտի, որը ունի ընդհանուր սահման, այսինքն ներդրում սահմանների բացակայություն, կա արտաքին սահման։ Արտաքին սահմանից մուտք տարածք մուտք գործող ապրանքների համար կիրառվում է միասնական մաքսային տարիֆ։ Դա որոշում է ուրեմն Մաքսային Միության հանձնաժողովը, որը պարտավոր են կիրառել Միության բոլոր անդամ երկրները, նաև եթե Հայաստանը միանա, նաև ուրեմն Հայաստանը։ Բայց մենք տեսնում ենք, որ Հայաստանի սահմանադրությունը որևէ հնարավորություն չի տալիս ժողովրդի կողմից պետական եւ տեղական ինքնակառավարման մարմիններին տրված իշխանությունը փոխանցել երրորդ մակարդակ։ Իսկ եթե փոխվի սահմանադրությունը, ցավոք սրտի, թե ի բախտավորություն, բարեբախտաբար մեզ այդ հոդվածները փոփոխության ենթակա չեն։ Խոսքը գնում է սահմանադրության երկրորդ հոդվածի մասին, որը փոփոխման ենթակա չի կարող փոխվել։ Եվս մի փաստարկ բերեմ, ուրեմն հանրապետական կուսակցության ներկայացուցիչների, որոնք նաև իմ զրուցակիցները, նրանք ասում են, հնարավոր չէ լինել անվտանգության մի համակարգում եւ լինել տնտեսական տարբեր համակարգերում։ Դա ես մի փոքր դրա հետ համաձայն չեմ։ Ինչի՞։ Որովհետև մեր անվտանգությունը Հայաստանի դա ոչ թե ամբողջությամբ մի կենտրոնի նվիրվելը, բոլոր ռեսուրսը տնտեսական, քաղաքական, ռազմական, դեմոգրաֆիական ամեն ինչը մի պետությանը հանձնելն է, այլ դրա դիվերսիֆիկացիայի հնարավորությունը։ Այսինքն, մենք հիմա գտնում ենք մի իրավիճակում, որտեղ որ հանձնել ենք ամբողջ մեր անվտանգության ամբողջ պոտենցիալը մի պետությանը կամ մի կառույցին։ Եվ ասում ենք, մեր փոխարեն որոշում կայացրու, սենց խեղճի հայացքով նայում ենք, թե ինչ են որոշել մեր փոխարեն։ Այդ իրավիճակում պետք է հույսներ դնել նրա վրա, որ ում որ տվել են շատ բարի է եւ մեր հանդեպ որևէ չար բան չի անի։ Իսկ քաղաքականության մեջ բարի չար չկա կամ պրագմատիկ շահերի համադրություն։ Ես չգիտեմ ինչ կլինի, եթե հանկարծ Ադրբեջանը մի օր որոշի եւ ասի, որ Ռուսաստանին մտնում է Մաքսային Միություն, իմ տարածքում դրեք 3 հատ ռազմական բազա, նաեւ ուրեմն տալիս եմ իմ ներսում գտնվող ընդերքում գտնվող նավթը եւ գազը ամբողջությամբ Ռուսաստանին, փոխարենը ընդհանրապես խնդրում եմ Արցախը։ Նաև կարևոր եմ Զանգեզուրը։ Մենք այս իրավիճակում դիմակայելու հնարավորություն այլևս չունենք, ամբողջությամբ հանձնել ենք մի կենտրոնին։ Բայց երբ որ մենք դեռ չենք միացել քոնե տնտեսական անվտանգությունը, մենք պետք է պահպանենք մեր ներսում, որպեսզի կարողանայինք հար կեղած դեպքում այն դիվերսիֆիկացնել։ Որովհետև բավականին բարդ է, որովհետև մենք ունենք ՆԱՏՕ-ի հետ մեր սեփական հարաբերությունները, դա արտաքին քաղաքականությունն է, որ մենք իրականացրել ենք։ Ռուսաստանը ունի ՆԱՏՕ-ի բավականին բարդ հարաբերություններ։ Մենք երկու տարի պարզ է, Փարքասո ամենից ավելի նորմալ է, որովհետև Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է հանդիսանում, հետևաբար ՆԱՏՕ-ի հետ պահպանելով նորմալ լավ հարաբերություններ, մենք ճեզոքացնում ենք նաև Թուրքիայի հետ հնարավոր եկող վտանգը։ Հիմա ամբողջապես մտնելով ռուսական ռազմաքաղաքական շահի սպասարկման ոլորտ, բացի մենք արդեն ստիպված պետք է լինենք որթեգրել այնույն քաղաքականությունը ՆԱՏՕ-ի հետ, ինչ ունի Ռուսաստանը։ Իսկ դա ավելի մեծ ռիսկ է պարունակում իր մեջ, քան եթե մենք դա պահենք մեզ մոտ եւ ինքներս որոշենք, թե ոնց ենք շփվելու հարաբերվելու ՆԱՏՕ-ի հետ։ Դեպի Ադրբեջանի մասին 102-րդ ռազմաբազայի հրամանատարը Կրասնայ Զվեզդա, կարծեմ, թերթին տված հարցազրույցում ասել է, որ եթե Ադրբեջանը հարձակվի Ղարաբաղի վրա, ապա մենք կոպիտ ասած կխառնվենք։ Դա կարող է, կարող է։ Կարող է խառնվենք։
Սա պետք էր սպասել տրամաբանականներ, ինչի որովհետև սեպտեմբերի 3-ից մինչ այսօր ընկած այդ ժամանակահատվածում Հայաստանի իշխանությունների մաքսային միությանը միանալու որոշման օգտին բավականին թույլ հնչող հիմնավորումների ֆոնին եւ այնիշ տեղի ունեցավ Մինսկում այն վերաբերմունքը, որի մենք արժանացանք, այսինքն Հայաստանը արժանացավ այդ Մինսկի այդ ուրեմն հանդիպման ժամանակ թեր հավատություն եւ անվստահություն սերմանեց դեպի մաքսային միություն, դեպի հնարավոր Ռուսաստանի հետ համագործակցություն, որովհետեւ եթե մաքսային միության երկրներից մեկը հայտնում է, որ մենք պետք է հարցնենք Ադրբեջանի կարծիքը Հայաստանի մաքսային միություն ընդունելու հարցում, դա միանշանակ չընդունվեց հասարակության կողմից։ Պետք էր գոնե ինչ-որ մի ձևով մեղմել այդ առաջացած անհանգստությունը կամ դժգոհությունը եւ դրա համար որպես փորձ արվեց այս ձևը։ Պայմանագրային պարտավորություն ռուսական ռազմական բազան չունի, այսինքն ամեն ինչ թողնված է ըստ իրավիճակի եւ ըստ իրադրության, կարող է օգնել, կարող է չօգնել։ Առաջիկայում մեկ ամիս հետո երևի մենք կլսենք մի հետաքրքիր sense ֆանտաստիկ սցենարներ, թե ինչ է սպասվում Հայաստանին, արձանագրություններ երևի կստորագրվեն, որ մենք շուտով կունենանք աննախադեպ ինվեստիցիաներ Հայաստանի տեսության մեջ, ռուսական կապիտալը արդեն ավելի ազատ կզգա իրեն։ Հաստատ կլինեն այդպիսի հոդվածներ։ Մոտավոր երևի թե նաև կլինեն ինչ-որ միջազգային պայմանագրային հռչակագրային ինչ-որ բաներ, ըստ որի կխոստանան շատ մեծ ներդրումներ։ Դա նորից եմ կրկնում ձեզ, գործարարին ստիպել ներդրում անել մի երկրում, որը հետաքրքիր չի իրեն, դա հնարավոր չի։ Այդ ամեն ինչ ընդամենը կարևոր նրա համար, որպեսզի մեղմեն այն բացասական ֆոնը, որ առկա այսօր Հայաստանում այս որոշման հետ կապված առնչությամբ, որովհետև արևմտյան արժի համակարգի կրողներն ու դավանողները ձայն ավելի բարձր է հնչում, այսինքն փաստարկված, արգումենտացված ներկայացնում է, որ ինչի մենք չպետք է մտնենք մաքսային միություն։ Ի հակառակ դրա որևէ հոդաբաշխ հիմնավորում, ասացություն, թե մենք ինչի պետք է մտնենք մաքսային միություն, առայժմ մենք չենք ստացել։ Փորձում ենք հասկանալ, որևէ մեկը ի վերջո կառավարություն, նախագահ ասի, թե ինչն է այս որոշման կայացման հիմքը եւ պատճառը։ Հստակ կարող եք ասել, ինչ է Հայաստանը սպասում մաքսային միությանը ընդամակցելուց հետո, կամ ավելի հեռավոր ապագայում սցենարի դա Եվրասիական միության արդեն որպես քաղաքական կառույցի հիմնադրման պարագայում։ Դե ասում եմ, որ առայժմ ոչ մի փաստաթուղթ չկա, այ որ լինի, այդ ժամանակ կքննարկենք, հա՞։ Ես կարծում եմ, որ մինչև չհասկանանք, թե մենք ուր են գնում եւ ինչի համար են գնում, սկսել մի գործընթաց, որը ուղղակի եւ անմիջական հետևանք կունենա Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու վրա, դա իմ կարծիքով չհաշվարկված քայլերի մեծ ռիսկայնություն է պարունակում։ Այ մի բան էլ հետաքրքիր է, այ ինչով եք բացատրում Լուկաշենկոյի եւ Նազարբայեվի այդ կոպիտացած զախոտները։ Ասեմ, դա ուղղված չէր Հայաստանի դեմ, դա ես դարձի ավելի շատ այդ մաքսային միության ներսում այդ երեք երկրների միջև արկա հակասությունների մեջ, ինչի որովհետև բնական Ռուսաստանը պետք է փորձի համոզի այս երկու երկրներին, որ Հայաստանը լավ կլինի, որ գտնվի մաքսային միության մեջ, իսկ դրա փոխարեն պետք է վճարի ինչ-որ, դա գինա, դա գին ունի, ինչ-որ բան կվերցնեն այս երկու երկրները Ռուսաստանից, դրա դիմաց որպեսզի Հայաստանը մտնի մաքսային միություն, իսկ այդ գինը Հայաստանը պետք է վճարի Ռուսաստանին, դա ինչ գին է, ես չգիտեմ, մենք միգուցե կիմանանք առաջիկայում, բայց այն, որ եւ Բելոռուսը եւ Ղազախստանը կփորձեն ինչ-որ բան ստանալ Ռուսաստանից սրա դիմաց, դա ակնհայտ է։ Եվ երկրորդը, մենք ունենք այս process-ը կանգնացնելու երկու հնարավորություն, մեկը դուք ասացիք արդեն, որ դա Բելոռուսի եւ Ղազախստանի հակազդեցությունն է եւ դժկամությունը տեսնել Հայաստանի մաքսային միության մեջ, երկրորդը դա, որ ավելի կենսունա, դա արդեն ներսում է գտնվում։ Բոլոր ռիսկերը, բարիկները, չարիկները, հնարավորությունները գտնվում են Հայաստանի մեջ, դրսում փնտրել որևէ օգնություն, որևէ օժանդակություն, դա միամիտ է, կարծում եմ, որ այդ թվում Եվրոպայում ամենտեղ, ցանկացած տեղ չի կարելի ապավինել որևէ արտաքին ուժի, ամեն ինչ գտնվում է Հայաստանի ներսում, եթե մենք դա թույլ տվեցինք, կանեն մեզ հետ ինչ որ ուզեն, եթե մենք թույլ չտվեցինք, ապա ստիպված կլինեն հաշվի նստել մեզ հետ։ Այս շարունակելով այդ թեման, ասեմ, որ կիրակի օրը Կիշնևում տեղի են ունեցել հզոր ցույցեր, որտեղ մասնակցում էին 100,000 մարդիկ եւ մարդիկ պահանջում էին իրենց կառավարությունից հանկարծ տուրք չտալ Ռուսաստանի ճնշումներին եւ ստորագրել ուրեմն փաստաթղթերը ԵՄ-ի հետ։ Ինչու մեզ մոտ այդպիսի ցույցեր չկա։ Որովհետեւ Մոլդովայում առկա է կոնսենսուս, այսինքն
տնտեսական շերտը, բիզնես միջավայրը, քաղաքական իշխանությունները եւ հասարակությունը, ավելի շուտ այդ երկուսը կարողացել են համոզել հասարակությանը, որ Մոլդովայի համար ճիշտ ընտրությունն է Եվրոպական Միության հետ հարաբերությունների սերտացումը։ Մինչդեռ Հայաստանում դա մենք չտեսանք։ Նույնն նաեւ արկայ Ուկրաինայում, որտեղ որ օլիգարխիան ոչ պակաս ուժեղ ու կարևոր քան Հայաստանում եւ Ռուսաստանում համախմբվեցին քաղաքական իշխանության շուրջը, համոզեցին ժողովրդին, որ ճիշտը գնալ դեպի Եվրոպական Միություն եւ որևէ կերպ թույլ չտալ Ուկրաինայի մասնակցությունը մաքսային միությանը։ Շատ լավ հասկանալով, հատկապես օլիգարխների պարագայում, որ եթե Ուկրաինան միացա մաքսային միությանը, ապա իրեն կկորցնեն տնտեսության վրա ներգործելու իրենց ռեսուրսը, որովհետև Ռուսաստանի օլիգարխը շատ ավելի մեծ հնարավորություն ունի, քան Ուկրաինայի օլիգարխը։ Իսկ մեր օլիգարխները ինչու դա չեն հասկանում։ Մերոնք ստերեոտիպին նրանց դա չեն հասկանում, նրանց դա չեն ասում։ Եթե միջ ավելի խորը մտածեն եւ կհասկանան, որ մաքսային միություն մտնելու պարագայը մենք պատվիրակում ենք տնտեսական համակարգի կառավարման լծակները եւ ներգործության մեխանիզմները Ռուսաստանի, որը բնականաբար ցանկանա տեսնի Հայաստանում ոչ թե տեղացի օլիգարխին, այլ արդեն ռուս օլիգարխին։ Եթե ինձ հարցնեն, ասեն, որը կնախընտրեի, բնականաբար ավելի լավ ունենք մի տեղացի օլիգարխը, քան ռուս օլիգարխը։ Այս վտանգը նրանց սպառնում է եւ հիմա ճիշտ ժամանակին ես զգուշացնելու, որ սա հաշվի առեք, նկատի ունեցեք։ Ռուս օլիգարխը արդեն Գազպրոմի եւ ՌաՈՒԵՍ-ի տեսքով արդեն ներխուժել է Հայաստան, համաձայն է։ Դրանք պետական ձեռնարկություններ են, միջդեռ կան եւ մասնավոր ձեռնարկություններ, մասնավոր գործարաններ, որոնք իրենց տնտեսական շահի հետևից ընկնելով արդեն փորձեն փոխարինել հայկական օլիգարխներ, որտեղ Հայաստանը փոքր երկիր է եւ այստեղ այդ տեսարող սուբյեկտները, ինչքան է որ իրենք ուժեղացած են փակ սահմանների պարագայում, սահմանների բացվելու դեպքում իրենք այլևս կորցնեն իրենց ուժը եւ հնարավորությունը, որ մինչ այժմ իրենք ունեին դա։ Ի օգուտ ռուս օլիգարխի։ Այ շատ են հրապարակումները նաև ռուսական մամուլում, որ Պուտինը պարզապես ուզում է ինչ որ ձևով վերականգնել խորթային իմպերիան կամ ռուսական իմպերիան եւ այլն։ Արդյոք Ռուսաստանը հիմա այն վիճակում է, որ կարող է վերականգնել կայսրությունը։ Կայսրություն վերականգնելու համար պետք է մի գաղափարախոսություն։ Գոնե գաղափարը պետք է որի շուրջ, թեկուզ ուժով, ինչ որ երկրն ինքը միավորես։ Կոմունիստական կուսակցությունը դրեց, այսպես, սոցիալիզմի, կոմունիզմի գաղափարը, եւ այդ կոմունիզմի գաղափարի շուրջ մի քիչ ուժով, մի քիչ համոզելով, մի քիչ խրախուսելով կամ աջակցելով կարողացավ միավորի 10 պետություններ։ Հիմա ինչ գաղափարի շուրջ ենք մենք միավորվում, ինձ համար անհասկանալի է, հատու գաղափարը չկա։ Կա արեստական մի գործընթաց, որի նպատակն է ինչ գնով էլ ուզում է լինի պահել Ռուսաստանի ազդեցության ու կառավարման տիրույթում այն հետխորհրդային երկրները, որոնք դեռևս չեն կլանվել եվրոպական քաղաքակրթության կամ ՆԱՏՕ-ի կողմից։ Դրա մեջ ամենաթույլ օղակը իհարկե Հայաստանն էր, ինչից է օգտվեցին եւ սեպտեմբերի 3-ին կարողացան մեզ փաստորեն տանել այդ մաքսային միության մեջ։ 22 տարում, այնուամենայնիվ, այսօր 22 տարեկան երիտասարդը ընդհանրապես չի տեսել խորթային միություն, ընդհանրապես չունի նոստալգիկ ինչ-որ բաներ, չնայած ես ասեմ, որ տարիքով մարդկանցից շատերը նույնպես չունեն, բայց իրենց մի մասը գոնե ունի։ 21 տարեկան, 22 տարեկան երիտասարդները այդ արդյոք այն ռեզերվը չեն, այն ուժը չեն, որոնք կստիպեն մեզ ընդհանրապես, ցանկացած լինի դա Թուրքիա, Ռուսաստանը, Եմեն, որևէ մեկը, ցանկացած զիջում կատարել ինքնիշխանության հարցում։ Շատ կարևոր հարց բարձրացրեցիք, որ ինչը վերաբերվում է պետության ներքին դիմադրողականության ռեսուրսին։ Այսինքն մենք ունենք արդյոք քաղաքացիական հասարակություն կամ գիտակից քաղաքացիների մի շերտ, որը շատ արագ կզգա վտանգը արտաքին կամ ներսից եկող եւ ինքնակազմակերպման լայն ռեսուրսով համախմբվելով չեզոքացնի այդ վտանգը։ Մենք այսօր ցավոք սրտի չունենք, այսինքն կան, ունենք քաղաքացիական հասարակություն, բայց դրանք այնքան ծրված են, դրանք այնքան տարածված են, չունեն միասնական օրակարգ, յուրաքանչյուրը գործում է ըստ իր շահի եւ ըստ իրավիճակի, դեպաբար համակարգվածության բացակայությունը հանգեցնում է ռեսուրսի փոշիացման։ Խնդիր կա այս պահին բոլորին համախմբել մի օրակարգի շուրջ,
բոլորը գտնվեն միտեղ, երբ որ գիտությունը կաշխատի հասարակական կազմակերպության հետ, նրանց տալով փորձագիտական եզրակացություն, ինչ անել, ինչպես անել և երբ անել, որպեսզի ստանա մաքսիմալ էֆեկտ. Ամբողջ իմաստը հասարակական օրակարգի ձևավորումն է։ Այսօր Հայաստանում որևէ քաղաքական ուժ չունի հասարակական լայնաջակցություն և չի արտացոլում հասարակական օրակարգը քաղաքական դաշտում, քաղաքական ոլորտում։ Այս խնդիր իրականում բավականին լուրջ է, որ դրված է Հայաստանում և նոր քաղաքական ուժի ձևավորման պահանջարկը օր այսօր ավելի լրջանում ու խորանում է։ Վերջին հարցը Արաոտ թերթին տված հարցազրույցում դուք ասացիք, որ մենք մինչև նոր ընտրություն, մինչև 17 թվականը մոտավորապես ոչ մի տեղ չենք մտնի ըստ երևույթին։ Ինչո՞ւ է դա հիմնավորում։ Դատելով այն process-ներից եւ այն խոչընդոտներից ու ներքին խութերից, որ առկա են եւ նման եվրոպական միության հետ ասոցիացիան համաձայնագրի ստորագրման համար եւ մաքսային միություն մտնելու համար, ինչպես նաև հաշվի առնելով մաքսային միության մտնելու և եվրոսական միության ստեղծմանը մասնակցելու այդ սոցիալական ու քաղաքական պատասխանատվությունը ստանձնելու դժկամությունը, որը այսօր առկա է իշխանությունների մոտ, ինձ տալիս է հնարավորություն նման եզրակացություն անելու, որ մինչև 17-18 թվականի ընտրական ցիկլը խորհրդարանական և նախագահական որևէ, այսպես ասած, ագրեսիվ քայլ վերջնական ավարտուն գործընթաց մենք չենք ունենա, որովհետև մի հարց է մաքսային միություն մտնելը, մեկ այլ ավելի բարդ հարց դրանից դուրս գալը։ Մենք պետք է հաշվի առնենք, որ դուրս գալու հարց էլ կարող է բարձրանալ, եթե վեր։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ ԵՊՀ Եվրոպական ուսումնասիրությունների կենտրոնի տնօրեն իրավագիտության թեկնածու դոցենտ Արթուր Ղազինյանը։ Մենք հանդիպենք վաղ, ըստ էության։